Ա, բան Մինասյան, ինչպես գիտեք, պաշտոնական Երևանը կարևորում է միջազգային մեխանիզմի կամ միջազգային տեսանելի մեխանիզմի ստեղծումը, որի շրջանակներում Ստեփանապկերտը եւ Բաքուն պետք է երկխոսեն միմյանց հետ։ Ա, Ձեր գնահատականն եմ ուզում խնդրել՝ դուք ինչ եք հասկանում միջազգային մեխանիզմ ասվատի կամ միջազգային տեսանելի մեխանիզմի այս երկու դրույթները որոշակի տարբերություններ ունեն նախև առաջ եւ հետո ինչ է ց ոնց է կապտիրացնում անտան դրապես այս մեխանիզմի շրջանակներում այդ երկխոսությունը նու ակնհայտ է որ որովակ հայկական իշխանությունը այս արտահայտությունները եւ այս վարկագիծը ներկայացնում է որเปզի խուսապի արցախյան հարցով իր դաշին պատասխանատվությունից հայաստանի պատասխանատվությունից սա անընդունելի եւ մերժելի ու դատապարտելի վարկագիծ է ինչ վերաբերում է հասարակ արցախի արցախի հանրապետության եւ արցախի ներգրավվածությունը դա նախատեսված էր հենց իակիմինսկի համանախագահության ձեվաչապում որպես մի փուլ երբ որ որոշակի լուսման տարբերակներ, միջազգային գազմագիտությունները, միջազգային հանրությունը եւ երրանախագահող երկրները կառաջադրեն։ Այլ ձևակերպումով ներկայացնել կամ պատետավորումով ներկայացնել երկխոսություն կամ այսպես հարաբերություններ հաստատելու մեխանիզմը որպես միջոց իբրտես իրավիճակից դուրս գալու ակնհայտորեն ցախողման է դատապարտված։ Անկամ բոլոր այն հայտարարությունները թե իր Արցախի ներկայացուցիչների հետ լավ է որ նստեն, խոսեն եւ այլն, ցախողման է դա դատապարտված, որովհետեւ եթե իսկ զբանը ադրբեջանը արցանագրում է, որ չկա այդպիսի միավոր եւ Արցախ հայությունը ինքը դիտում է որպես ադրբեջանի հասարակության կամ քաղաքացիների մի մաս ազգային փոկրամասնության շրջանակներում հարցի քննարկման կոնտեքստում։ Այդ նշանակում է, ծախողված է մեր ապակերացումներին համապատասխան որևէ միջազգային մեխանիզմի գործադրումը այստեղ։ Իսկ սրանը դրա համար էլ ենք մենք ասում, եթե հիմքում դրվում է ինքնորոշման իրավունքը, դրա վրա կարող է կառուցվել որևէ մեխանիզմ։ Այսինքն միջազգային որովե մեխանիզմ, այթեու նաև երրանախագահող երկրների անմիջական ներգրավմամբ, նույնիսկ Մաքի հովանու ներքո կարող լիներ տարբեր ձևաչափերով, բայց ինքնորոշման իրավունքը, որպես հիմնարար, առաջնահերթ եւ ճանաչելի իրավունք, եթե սա լիներ, ցանկացած մեխանիզմ կարողանար աշխատել։ Հակառակ դեպքում, ինչ էլ առաջարկեն կամ ինչ էլ խոսեն, ներկայացնեն Ինքը ընդամենը ժամանակավոր կամ ընդամենը դանդաղ մահվան գնացող գործողություն է։ Այսինքն դուք չեք հավատում, որ իսկապես կկարողանա Հայաստանի իշխանությունը գալ համաձայնության, որ ստեղծվի ռեալ ինչ-որ միջազգային մեխանիզմ, որի շուրջ Բաքուն եւ Ստեփանակերտը իրավահավասար որպես կողմեր կարող են բանակցել։ Միանշանակ ոչ, որովհետեւ իշխանության վարկակայումը բացակայում է ինքնորոշման իրավունքի սկզբունքը եթե իրենք սա տանեն, ընդ որում դա հակասում է նաև հենց իրենց իսկ հայտարարած իրենց այսօրվա վարկագիծը հակասում է, չէ, իրենց իսկ հայտարարած նախնտրական ծրագրի, կառավարության ծրագրի դրույթներին անջատում հանուն փրկության, կոնսեպտի ներկո կամ որ մենք ասում ենք ճանաչում հանուն փրկության, այս ամեն ինչի հիմքում ինքնորոշման իրավունքն է, որից հրաժարվում է այսօրվա իշխանությունը։ Եթե չհրաժարվի եւ այս մտեցումով գնա, իհարկե Կարելի է քննարկել եւ տեսնել ինչ մեխանիզմ է։ Բայց իսկ զանը, երբ որ իրենք հրաժարվում են, բնականաբար դառնում է իրենց գործողությունը ընդամենը ժամանակ ձգելու եւ այն էլ ոչ թե մեր օգտին ժամանակը ձգտելու, ձգելու, այլ Ադրբեջանի եւ Թուրքիայի պահանջները բավարարելուն ուղված ժամանակ ձգելու միջոց։ եւ տարածաշրջանում որոշակի այսօրվա Խարնաշպոտ պայմաններում մեր վիճակը ել ավելի վաթարացնելու Պայման է ստեղծում